դաղավորմայ դեմոկրատական այլ ընտրական քուսակցական խաղական խորհրդի նախագահ պարոն Օսոնեսոնյանը ցույցնորական նա անչափ որ ժամանակ գտա գեկակ 3-3-2 հերոսազանգ 2 հերոսազանգի եղավ մեկը մոսկվա մեկը նյու յորք մակի գերասենյակ մի դեպքում Փաշինյանը ներկայացրեց արտահաղորդական դատաների որոշումը պուտինին ասաց որ կարիք կա դրույթները նոեմբերի 9-ի փաստաթղթի իրա գործելի վերջում մյուսում էլ փաստորեն առաջարկե արվել Մագի գլխավոր քարտուղային փաստաբակում ուղարկել ինչպես լաչինի միջհասկ այնպես էլ լեռնային Ղարաբաղ եւ ապա այն կապայմանավորվածություն խումբ ուղարկել Երևան parzapas իրավիճակը հասկանալու այսինքն արդեն մի խումբ մակը կարող է ուղարկել Հայաստան Երևան Երևան Ինչ հետեգի ունենում որովհետեւ այսօր էլ տույվոկլարներ Երևանում գտնվում մախը քարտուղարին հանդիպել Փաշինյանին է հանդիպել ինչ որ բան երվում է բայց դեռ վես պարճ է թե ինչ է երվում և ինչ ուժգնությամբ ու պայթելու է, թե պարզապես երբելու է ավարտվի։ Չէ, պարզապես երբ վել ավարտվելու երաշխիքներ ցավոք չթունենք։ Որովհետև մենք տեսնում ենք, որ աշխարհական շահերի բախման էսկալացիա է դեր ունենում մեր ռեժիոնում, մասնավորապես հենց մեր փոկիկ տարածաշրջանում հայ-ադրբեջանական նաև արճակատման համատեքստում։ Սա ակնհայտ է, որովհետև հենց Փաշինյանի Զանգերի աշխարագրությունը, եթե նայենք Ձեր վկայաբերած, կլարի այստեղ դրան գումարենք, տեսնենք, որ բազմա բազմաշերտ process է դա ունենում, որը շատ դժվար է կանխատեսել, թե ինչպիսի հանգրվանների, ինչպիսի բախումների կամ կոմպրոմիսների կգերի։ Ամենայն դեպս ինչ համար գոնը տեսանելի է որ հայաստանի մանիվրելու հնարավորությունները շատ համանափակ են ուրեմն մի կողմից մենք խնդիր ունենք ռուսաստանի հետ աշխատելու մի կողմից խնդիր ունենք արտաքին քաղաքական նարավորություններ ավելացնելու այլ ուղղություններով որոնք ոչ աճախ են արժունավետ լինում հիմա եթե գանք կոնկրետ հեռախոսազանգերին անկեղծ ասած մաքի We just gain data-նի գործոնը չէ որ Պուտինին ինչ որ բան պատիվիշի։ Ամենակիչ երևի Մագի գոյության մասին կամ Մագի գոյությունը երևի Պուտինի պես մարդուն է հետ ակրկրում բազմաթիվ իրավությունները հաշվի առնելով։ Իսկ ես ուզում եմ ասեմ առանց այդ որոշման էլ Ռուսաստանը Հերակոմ համ հայտարարության հայ հիման վրա, դա չի միջազգային պատասխանատվություն եւանելի ունի։ Այլ խնդիր է, որ դատանի որոշումը ի՞նչ է ապասեմ Ռուսաստանին ամենավինել վատ վիճակի մեջ չդրել։ Հակառակը, միջազգային դատանի որոշումը լեգիտիմացրել է մայիսի 9-ի հերակոմ հայտարարությունը դրանից բխող ստատուս քվոյով։ Այսինքն հիմա Ռուսաստանի ցերքերը շատ ավելի ազատ են, եթե նա Ադրբեջանի ուղի չա։ Ընթերապես եթե որոշի գործողություն կատարել, այո, լրացուցիչ կրվան է Ադրբեջանի հետ նրա հարաբերություններում։ Չեմ ասում դա պարտադիր կօկտագործի, իհարկե, գուցե Ադրբեջանից ավելի մեծ ցինուզի այդ որոշումը հաշվի առնելով։ Համենայն դեպս դա որոշում չէ, որը կաշկանդում է Ռուսաստանին, ճիշտ հակառակ։ Արևմտյան գործընկերների հետ խոսելիս ը իրավիճակ փոխվել է որովհետեւ եթե եդ մինչև դատարանի որոշում մի որոշումը այդ միջանկյալ որոշումը պատասխանատվության դաշտ միայն Ռուսաստանում էր գտնվում այս որոշումից հետո պատասխանատությունը տեղափոխվել է նաև արեմեցյան մայրաքաղաքներ եւ հիմա արեմեցյան մայրաքաղաքները խնդիր ունեն իսկապես դիրքավորվելու եւ դիրքորոշում արտահայտելու իրենց համար ղերական այն արժեքներն են որոնց մասին իրենք ողնի բոխոսում են թե շահերը որոնց զոհաբերմամբ միջև այսօր հանդուրժել են ադրբեջանի warkagitsը։ Սա իսկապես արամետյան երկրները հիմա այդ դատանի որոշումից հետո շատ դուրջ դիլեմայի առաջ են կանգնած։ Իրկե որոշումը ինքնին շատ կարևոր է դատարանի, բայց ես առիթ ունեցել եմ այդ մասին գրառում անելու Ինքը իրավական քաղաքական շատ մեծ կարևորություն ունենալով հանդերձ այդ որոշումը հաստատ մեր կողմից չպետք է վեթիշացվի դա, որովհետև ես վստահ չն որ միջազգային հարաբերությունների տոտալ ճգնաժամի պայմաններում, միջազգային նիրավունքի տոտալ ճգնաժամի պայմաններում միջազգային կոնսոլիդացիա է ձևավորվելու Ադրբեջանի պատժելու ուղությամբ։ Դա իհարկե չի ձևավորվել, դա միամտություն է, պարզ հենց կարծել որ հեսա այդ նույն 50 պետությունները կամատնանձան դաշինքոր ձևորելու ուկրաինայի շուրջ ձևորելու ադրբեջանի դե։ Իհարկե ոչ։ Ավելին ասեմ, չէ, մենք մի բան ծեր ասացի վրա էլի, ուղղակի շատ դիպուկ ասեցի։ Մենք մի բան պետք է հասկանանք հաստատ, որպես քաղաքական հարույց ժողովուրդ։ Քանի հայ-ադրբեջանական կոնֆլիկտը կա, եւ քանի կալկավորված են հայ-թուրքական հարաբերությունները, Հայաստանը դաշնակից չի կարող ունենալ սկսած ռուսաստանից վերջացած միացյալ նահանգներով որտեվ երկիր այսօր մեր ինա, իմացած ազդեցիկ երկրներից որևէ մեկը պատրաստ չէ ճաշակցել հայաստանի հետ ընդդեմ ադրբեջանի եւ թուրքիայի սա առաջին հերթին թուրքիայից կարծում եմ չե նաեւ ադրբեջանի գիտեք ինչքան է տհաճ է խոստովանել Դե ադրբեջանի սուբյեկտույն սուբյեկտությունը այսօր այնքան կա որպիսի նույնիսկ անկախ թուրքական գործոնից ինքը մասնավորապես եվրամիության երկրների համար որոշակի դեր ունենա։ Ուզում եմ ասեմ այս քանի օրը որ, որ մենք շատ ողջևորված ենք այդ դատանի որոշումը կամեր հասարակության ու քաղաքական շրջանակների մի հատվածը մանանա չի տապել մեր գլխին դա իհարկե չի տապել սա այն նվազագույններ, որը հայաստանը կարող էր եւ պարտավոր էր անել բայց այն բոլոր մարտահրավերները ցավոք սրտի մնացել են Դիմա ո բ որևէ կերպ է հաջողությամբ ուրախանալը վնասում է Հայաստանի ետագործողություններին կարծում եմ ոչ։ Չէ, չէ։ Ո՞վ ասաց, որ պետք է չարախնդալ, չուրախանալ։ Հետո քանական մի ժողովակել կա, որ էս բաղված էր բացառապես չարախնդալով։ Արաշիներից քարտի ինչ որ հնչեց, ասաց դեում է պետք է այդ որոշումը որևէ բան։ Դե հիմա գիտեք, ես ես շատ անկեղծ ասեմ։ Ուրեմն Հայաստանի իշխանությունը նման փոքր համեստ հաղթանակները օգտագործում է որպես ինտուլգենցիա իրենք հնադատողների բերանը փակելու համար, իսկ նախկին համագարքի գործիչները ցանկացած առիտ օգտագործում են չարախնդալու համար, այսինքն իրենք վարկակցային առումով իրար շատ նման սեգմենտներ էլի ունենք։ Հիմա դառնանք բուն է իրավիճাকին մստաբար չեմ կարող ձեզ հետ համազումել ռուսաստանի դաշնության համարձ որոշումը իհարկե կարող է եւս օգտագործելի լինել եւ գուցե անգամ հանգեսնի նրան որ ռուսաստանը փորձի հենց այդ որոշման վրա հիմնվելով էլ ցարուն օրինակ միջազգային մանդատ մակիծ հաշվի առնեն ու հանգամանք որ եթե դուք ընդունում եք որ այնտեղ հումանիտար ճակնաճամ կա եւ ադրբեջանցիները նեղում են տեղի հայերին տվեք ինձի միջազգային մանդատը խաղապահության եւ շարունակեմ այնտեղ այդ իվերչո տանկսան խորտի մշտական բայց այստեղ եթե գնանք արդեն այն արճակատմանը գլոբալ կը որ կա ռուսաստանի եւ արևմուտքի միջև դեպքում այդ հարցը ո՞նց է լուծվելու գիտեք ռուսաստանը ինքնն էլ միջազգային մանդատ չի հայցի որտեւ դա նշանակում է որ պիտի արևմտյան գործընկերների հետ որոշակի կոնսենսուսի գնա նայ եւ իշխոր բան ինքը իշխոր համաձայնությունների նայ եւ ինքը գնա որը չեմ կարծում կանի ռեալը չի պատկերացնել որ արեմության բլոկի երկրներից ովևէ մեկը թույլ է, թույլ է տալու անկախ նրանից որ ստատուս կվոն ճանաչում են բայց ռուսաստան այնքան ներուժ ունի ինքնին բոլորս էլ հասկանում են համենայն դեպքում նույնիս դատարանի արձանագրումներ խոսում էլի այդ մասին այնքան ներուժ ունի որ առանց հակազդեցության ու լուրջ կոնֆլիկտի թույլ չտալու որ էստեղ եական ստատուս կվո փոխվի եւ ուկուտ ասենք ար արեմության խախացողներ անկեղծեր լինենք։ Ընթերապես նման իրավիճակներում ստատուս քվո փոխվում է եւ նոր պատերազմի միջոցով այն մարտիկ, որ վստահ խոսում են, որ արեմ արեմուտքը այստեղ կհաստատվի եւ այլն եւ այլն, ինքնի նկատի ունենան, որ դա շատ վտանգավոր սցենար հենց Հայաստանի համար կարող է լինել։ Այդտեղ բնավել Ռու, ռուսական տիրապետության օկտին որևէ բան չեմ ասում։ ռեալ քաղաք политики դիտանկյունից սուղակի անալիզ են կանոն, որովհետեւ հետ պատերազմյան ստատուս քվոյն նոեմբերինով հաստատված կարող է վերանալ մի այն նոր պատերազմի շնորհիվ։ այնպես չէ, որ ռուսաստանի հաստատած ստատուս քվոյում կարող է աշխատել արեմուտքի կառավարման տարբերակներ։ ի՞նչ կարող է լինել։ այս դեպքում լուծումը ո՞րն է, պարոն Սոյանին։ եթե հաշվենք կարնո ռուսաստանը ամեն բոլոր հնարավոր հarctակներում որ միա արավելագույնը օր 2025 թվականին ադրբեջանը ռուսենը դուրս գան Արցախի տարածքից։ Արդեն հիմիկվանից խոսում են մասին 2025-ին, առանց դա էլ մանդատը չեն հաստատել։ Միբանել ասում են 2025-ի դուք դուք չունենanak որ շարունակելու եք ձեր քաղաքացիությունը։ Հայկական կողմը պատրաստ է ամեն ինչին, ասում է 20 տարվել եք եկեք մնացեք, երա կողմով ես այդ համաձայնությունը տալիս եմ։ Ահա ինչ է կուզում ձեր դեմարկացիան դելիմիտացիան եք ուզում։ Համաձայն եմ, ձեր կարկավորումն եք ուզում, համաձայն եմ։ Տվեք ինձ մեն իրա գործվում է ու իրականալի է լինել։ Հիմա հայաստանի գործողությունները բազմուն։ Սկզբունքորեն, ես ձեզ մի բան ասեմ, սկզբունքորեն ամենահուսալի լույսումը եւ անվտանգության ամենահուսալի միջոցը կալկավորումն է։ Հա։ Իսկ այն չկա կալկավորում, միշտ որով է խաղապառակելություն կարող է էֆեկտիվ չլինել, որով է դիտորդական մոնիտորինգային առաքելություն կարող է ընդամենը արձանագրելով սահմանափակվել։ Միջազգային երաշխիքները շատ թույլ են, իսկ թույլ լինելու պարագայում մեծանում է Հարևանիդ այդ պայմանավորվածելու անվտանգությունը, եթե չկան այդ հայ-ադրբեջանական հարաբերությունների կառկավարման քաղաքական քայլերը։ mm -hmm. Հարագից միջոցները, իհարկե, միջազգային երաշխիքները շատ կարևոր են։ Բայց հույս դնել, որ այս հաճույգն էսկալացվող աշխարում այդ միջազգային երաշխիքները աշխատելու են մի քիչ շատ միամիտ պետք է լինի շատ բար եթե դերքում լուսումը որն է լուսումը շատ շատ ծarz ար լուսումը պետքա գնալ ցավոք ծրտի ես ձեր եթերում էլի եմ ասել այդ մասին ցավոք ծրտի ես համոզված եմ որ եթե ադրբեջանը մաքսիմալիզմից ելնելով առանձնապես չշտապում լուսման հարցում հայաստանի իշխանության մոդել քաղաքական խիզախություննա պակասում այսինքն Ակնհայտ դա երևում է։ Որ հարցում է քաղաքական խիզախություն։ Այդ ադրբեջանական հարաբերությունները։ Օկեյ, ինչ անելու՞ մեջ է խիզախությունը։ Ես պիտի ասեմ, որ խիզախություն չկա։ Շատ པարզ ճորթի պիտի ասել, հասվի հիմա, շատ པարզ։ Ստիպված ի՞նչ ենք փող զիջելու։ Ես ստիպված եմ, եթե դրա դիմաց ինչ ենք ստանալու։ Օկեյ, իսկ ինչ ասել։ Ո՞րտե՞ղ, տեսեք, Հայաստանի իշխանությունը շարունակում է շարունակում է շատ շատ ոչ պատվաբեր մի առակելություն հիմա։ Հմմ։ Ես ստիպված մի հատ թեմայի պիտի առադառնամ Ձեր ցուլտվությանը։ Երեք Արմեն Գրիգորյանը, եթերներից մեկում, հիմա կոնկրետ չեմ հիշում որտեղ, առադարձ առադառնում էր, առադառնում էր կարկախավորման գործընթացին, պատրագ ստեղծելով, որի շոր տարբերակի մասին զրուստերը լրիվ հիմնազուր կեն, այն Արմեն Աշոտյանի ներկայացրած։ Ես նման կերպ չի وارվի, որ գուցե էt armenashutyani ներկայացրած թուղթը այս պայն արդեն ժամանակավրեր թե կամ չի գիտեմ աշխատանքային հաստատիղներից մեկն է գուցե, բայց ամբողջ քաղաքական դաշտ եթե ասում ես, որոնք շփվում են արևմտյան դիվանագիտական ներկայացությունների հետ, դիվանագետների հետ, գիտեմ որ Լեռնային Ղարաբաղի հարցում մոտավորապես առաջարկվում է լուսումը Ինչի մասին հաշվ تصան ակնարկում ես։ Մի քիչ այս կողմ, մի քիչ այն կողմ։ Թողնել Արցախը Ադրբեջանի գազում ծառամասը։ Թողնել Ադրբեջանի գազում։ Ավելին ասեմ, Հայաստանի իշխանությունը մի բան էլ չի անկեղծ ասում, այդ երկու տրեքի բաժանելը հայ-ադրբեջանական հարաբերությունները, այսինքն անջատ բոլոր խնդիրները Անջատ հակամարտությունը Անջատ այո բանը հայերեն Դա Բաքվի օրակարգն է։ Մեր ու հետը այտեղ էլ չեն չէ մեկը խոստովանում է որ այո մեկը ոչ։ Ընթերապես նկատել եք որ մեր Արտակին քաղաքական պատասխանատուների մոտս դիկորոշումների երբեմն այնպիսի հակասություն կա։ Օրինակ Միրզոյանը, պարոն Միրզոյանը, Արարատ Միրզոյանը։ И սկս баն է ասում է որ դա դա եղել է Բաքվի մտեցումը երկու թրեքի բաժանելը բայց արմեն գրիգորյանը երեկ պնդում էր որ սա մտեցում է որը հայկական կողմն է առաջարկել սա նորմալ է դ ইনস্টিটিউটները գրեթե ինստիտուտ չունենալու հետևանքներ ասում են գուցե գրեթե իշխանություն չունենալու հետ գանկ առանցքայինի տեսեք այն ինչ անում է իշխանությունը դուք ի գալի բազмаթիվ քաղաքական գործիչների, քաղաքագետների, փորձագետների, վերլուծաբանների բազмаթիվ մարդկանց, բայց եւ քաղաքական խմբերի կուսակցությունների հաստակ։ Բայց չեն հնչում այլ ծրագրեր տարբերակներ։ Իմ ծրագրերը շատ հստակ ասում։ Ապա։ Ուրեմն առաջիններից մեկն եմ ըգել, որ պատերազմից անմիջապես հետո շատ, շատ, շատ մոտ հետո, այսինքն դեկտեմբեր-հունվար ամիսներին, նայ եւ այս տաղավարում, ասել եմ, որ ո անկախության օրակարգ հայלבս մնացել է փլատակների տակ այսինքն իրատեսական չ է այդ մասին բարձացնել Արցախի անկախության մասին դա այն փուլն է համար, որ երբ թե իշխանությունը եւ այսօրվա տիտղոսային անդիմությունը ժողովրդի խապելու համար որտեվ դիմաց ընտրություններ էր դեկոպացիա կոսոյի նախադեպ եւ այլն եւ այլնային խոստանում բայց ես շեշտը դնելով Ստեփանակերտ-Բաքու դիալոգի վրա որ անպայման ընդհատրելու է Արցախի սուբյեկտություն չշփոթենք անկախության հետ։ Կոնկրետ ի՞ն տեսլական ունեմ, որը մնում է ամփոփ։ Դա այն է, որ եր տարբեր տրեքների բաժանելը խիստ վտանգավոր է, որովհետև այնտեղյիյուս տրեքում, որտեղ պիտի Բաքվի եւ Ստեփանակերտի դիալոգը տեղի ունենա, որովեի հաշկիկներ չստեղծվու։ Ես առաջարկում եմ Ղարաբաղի հարցի, Ղարաբաղի սուբյեկտության եւ ամտանգության երաշխիքների հարցը ներառել հայ-ադրբեջանական հարաբերությունների պայմանագրում, որը քսի այն միջազգային երաշխիքները, որ պիտի տարածվեն հայ-ադրբեջանական հարաբերությունների կառկավորման վրա, տարածելի լինեն, նաեւ Արցախի մեր հայրենակիցների իրավունքների եւ ամտանգության վրա։ Բացի այդ, որը քսի Հայաստանը հետ կոնֆլիկտային իրավիճակում Արցախի ե հժողվրթի իրավունքների ամտանգության հարցում վերահսկողական ինչ որ մեխանիզմներ ունեն։ Բար երաժարվում է Ադրբեջանում։ Լավ, շատ շատ էի ուզում, որ այդ բայց այս այն դեպքնա, որ պարտության վրա ամբողջովին գցել հնարավոր չի։ Հրաժարվում է, որովհետեւ մենք ունենք խիստ ոչ նպատակային եւ ոչ արցունավետ քաղաքականություն։ Այսինքն նույնիսկ պատերազմի պարտության պարագայում Բանավանտ են սիտուացիան, որ մենքը ցտեյության հրաժարվել ենք Արցախի անկախության նորակարգի հետապնդելուց, չէ՞։ Նշաձող են քիչացրել եւ այսքան բովանդակային առումով ընդունել են պարտության գինը։ Շատ հնարավոր է Լեռնային Ղարաբաղը մցնել, ֆխնտիրը մցնել համապարփակ պայմանագրի մեջ, եթե արցունավետ քաղաքականություն վարվի։ Չէ։ Ժգիդեմ, թե Տալբերակտը լուծումները գուցե կամ, բայց ամբողջ սเปկտրտի ըկատուցանը դիապետել չեն կարող ցավալիորեն։ Չէ, գիտեք իշխանության խնդիրը։ Եթե արգելի Դավիթ, իշխանության խնդիրը հետեւյալն է։ Եթե իշխանությունը մտածի ոչ թե պատասխանատվությունը, զախողումների, սրան նրա գրպանը հելու փոխարեն այլ կենտրոնանան ավելի արդյունավետ քաղաքականություն իրականացնելու վրա նույնիսկ partված პარակալ այո պարտությունից հետո անկախությունը հնարավոր կը իթաբնդել արկածախ դրդությունը այո պարտությունից հետո իշխոր հավակնոտ բաներն հնչեցնելը մունադ գալը բանը արկածախ դրդությունը բայց այո ռիսկերը կարավարելի դարձնել հնարավոր է ֆտոնակալի մանջապ բարեկնորհությունների համար բացվում եմ ցույցում դեռ մոտ ապակայում զարգացում հանրավճուն կունենանք տղավարում հանդիպել մեր հերոստատիտորներին այլի շեսնոր տղավարում յուրանկալել այլ դեմոկրատական այլ ընտրական քաղաքական խորհրդի նախագահ Սուրեն Սուրենյանցին մնացեք մեր եթերում շուտով կապենք հաստատելու կիև